Բարև բոլորին, դուք Digitfix ալիքում եք։ Երեխեք մի քանի օր առաջ Էվայի ծնունդն էր, Էվան դարձավ 15 տարեկան ու ամենահետաքրքիրը այն է, որ ուղիղ մի տարի առաջ մենք էլի արել ենք Էվայի ծնունդի վլոգ եւ այս երկրորդ ծնունդն է, որ դուք մեր հետ եք ու մի տարի է, որ մենք նկարում ենք։ Նաեւ մի հետաքրքիր փաստ ասեմ, անցած տարի իմ ծնունդը երկու մասի էր բաժանած, առաջին մասը, որ մենք պատրաստում ենք իմ ծնունդին, իսկ երկրորդ մասը հենց իմ ծնունդը։ Ու այդ առաջին մասը, երբ մենք պատրաստում ենք ծնունդին, Digitfix ալիքում ամենահայտնի վիդեոն, այսինքն ամենաշատ view-երը ունի հենց այդ վիդեոն։ Անգամ շատ զարմացած եմ, որտեղ իմ կարծիքով այդ ամենաանկամ վիդեոն է։ Չգիտեմ, կարող ձեր կարծիքով ոչ, բայց ես լուրջ զարմացած եմ։ Եկեք անցնենք մեր վլոգին։ Ես շատ էի սպասում այս ծնունդին, ես ընդհանրապես միշտ եմ սպասում ծնունդին, բայց անգամ մի քիչ շատ ուրախ էի ու օրեր էի հաշվում։ 6 օրից իմ ծնունդն է։ Ես դառնում եմ 15 տարեկան։ Երեխեք, իմ ծնունդին ես ուզում եի անպայման շորիկով լինեի, որտեղ ես շորիկով շատ էլեգանտ եմ զգում։ ու հենց այս շորիկն եմ ընտրել։ Այս լրիվ ես հենց շորիկն եմ, որ ուղղակի գժում եմ սպիտակ, կա շատ սիրուն շորիկ է, շատ լրիվ իմ ստիլն է, ու ես իմ մածերը ուղեղացնելու եմ, սիրուն գցվելու եմ։ Ուրախ եմ, շատ եմ սպասում, լուրջ հաշված օրեր եմ մնացել։ Ամսի 6-ին ինձ գրում է մեր Digigili Տանի, Յան, այսօր Էվայի ծնունդն էր, ասում է, իսկ կարան գանք ձեր տուն։ Ես ասացի, ուզում եմ, բայց չեն գա, որտեղ 14 տարեկան գիշերվա 12-ին կներեք, մաման կամ պապան այդքան հավես կլիներ։ Ասացի, հա, բայց ես իմ սրտի բորքում, չգիտեմ, չի վստահ եմ, որ իրանք չեն գա։ Երեխեք, մայիսի 6-ն է, գիշերվա ժամը 8-ը, ես շատ ուրախ եմ, այսօրը շատ լավ անցնում, ինձ հետաքրքիր է ինչ է լինելու, ու հենց հետաքրքիր է ինչ մեկը գալու է, գիշերը շնորհավորի, ինձ թվում է չէ, բայց շատ ուրախ կլինեմ եթե գան։ Բայց մեկ էլ տեսնեմ, իրան գրուպ են սարքել, իրար հետ գրվում են, տորթ են պայմանավորվում, նվեր են պայմանավորվում, այնքան լավ ինձ զգացի, որ ասի, այսպես կամպանիա եմ ես բոլորին պես։ Okay. Նարեն եկել է, բոլորին։ Նուրջ եմ ասում, ես պանդա թռով մեր տեմը, սիրտս Բարև։ Սուսում երեխեք պատկերացնում եք եկել ենք Էվայի ծնունդը շնորհավորենք, ես վստահ եմ, որ ինքը ոչ մի չի ասում, որովհետև Յանան խաբել է իրան ասել է, որ իր համար արագ ընկել վիդեո է պատրաստում, մի արա։ Սրա մեջ ահավոր շոկ հա, բայց Էվայի համար Զարեժես Սա շունը սկսել հա Ինչքան հետաքրքիր է, դեռ Digigili չենք սկսել արդեն իրական ընկերներով ինչքան հարազատ են, չէ՞։ Կարևոր միսիան մեզ մոտ արդեն կարելի ասել ստացվել է, որովհետև այս պրոյեկտի հիմնական նպատակն էր ստեղծել մի հատ հիանալի ընկերություն։ Ես 100% վստահ եմ, որ ոչ մեկ ինձ չի գալու շնորհավորելու, որովհետև չգիտեմ, ինձ մարդկանց համար դա ուղղակի նեղություն է, ու ինձ թվում է դժվար կլինի մարդկանց համար այդպես գիշերվա 12-ին գո շնորհավորել։ Դե 11-ից 59-ն է ու մամայինք բարձրանում են ու ես արդեն դե կանգնած սպասում եմ։ Շնորհավոր, բալես։ Մի րոպե ամենա, թե պասեք դե 15-ին։ Ներկայ ես նվեր եմ պատրաստել, Աշկերը պակի մանու։ Իջնում եմ, որ այդ դուրը չի բացում, ես պրոստը…
բան չի մնացել, այն մի տորտ է գտել։ Ես հրաշք տորտը։ Երեխեք, ինը սերիալի մի սերիան չենք նկարել, հələ արդեն դուք իրար հետ ընկերություն եք անում։ Դուք այդքան ճանապարհ կտրեցիք գիշերը 12-ին եկաք հասակ։ Ուրեմն ես անկեղծ եմ ձեզ ասում, ինչ էլ որ ստացվի, արդեն ստացվել է, որովհետև ամենակարևոր բանը դուք արեցիք։ Ընկերություն ստեղծեցիք։ Եվան երևի այդքան չի հուզվել, ինչքան ես ու Մանուն ենք հուզվել, որ տեսանք, որ այն ինչ գործ, որ մենք բռնել ենք, սակվել է հաջողությամբ։ Ես համոզված եմ, որ ձեր մոտ ամեն ինչ կստացվի։ Ջնասը մերսի շատ, լուրջ շատ ուրախացա։ Ինձ թվում էր, որ չեք գալու։ Ես մի քիչ կասկածում էի սկզբում, որտեղ Յանոթը սենյակում փակված գրվում էր, ասես ինչու՞մ է դա գրվում։ Բայց հետո որ դες մտա ու տեսա նենց ուրախացա, իմ առաջին անգամն է, որ այսքան լիքը մարդ գիշերվա 12-ին եկելա ու շնորհավորել է։ Ես ինձ շատ սիրված եմ զգում, շատ լավ եմ զգում։ Մերսի շատ, այս ամենալավ ծնունդն է, ես արդեն գիտեմ։ Հիմա պատմեմ ոնց անցավ արդեն հենց մայիսի 7-ը, երբ ապրիլի սկսվեց։ Ես որոշել եմ այդ օրը դպրոց գնալ։ Ինձ բոլորը մոտիկացնեցին, Էվա, դու դեբիլ ես, ով այն ծնունդի օրը դպրոց։ Ես էլ եմ ահավոր շատ սիրում դպրոց գնալ իմ ծնունդի օրը, որտեղ ինչ-որ attention է զգում։ Ուշադրությունը շատ է ինչ-որ։ Ու տենց գնացի ու իմ մոտ ամենալավ դասերեն իմ առաջին դասը պարներ, որ իմ ամենամոտիկ ընկերուների հետ է այդ դասը։ Ու ես գնացի ու ուսած մտնում եմ դասարան ու Մանեն իմ ամենամոտիկ ընկերուն ինքս տորտիկով կանգնացած, happy birthday-ա գրած։ Ես երազանք եմ պահում այդ տորտիկը փչում եմ ու հասկանում եմ, թե ինչ ճիշտ մարդկանցով եմ ես շրջապատված ու հասկանում եմ, որ ինչքան սիրված եմ։ Ես կարծես շատ ուրախ եմ, որ ես օրի իդեալական էր։ Էվայի դպրոցից հետո մենք Էվային վերցրեցինք դասից եւ իր ընկերուհու Մանեին իր հետ վերցրեցինք եւ գնացինք Լագունա Բիչ, ասեմ Լագունա Բիչի ամենասիրած բիչերից մեկն է, ահա որ սիրուն է։ Գնացինք, նստեցինք, խոսացինք անկեղծ, լավ փաս կերանք ու ես հասկացա, որ այս իդեալական ծնունդ է։ Okay, դեռ այս կոնկրետ մենցա, ոնց որ ես պատկերացնում եմ 15-ամյակը, կոնկրետ տեղ որտեղ ես ուզում եմ, կոնկրետ այն մարդկանց հետ որ ես ուզում եմ։ Հիմա շատ կարևոր է անցկացնել ծնունդը այն մարդկանց, ովքեր ես շատ եմ հիշում։ Mane is the bestie who has always been there։ Մանան միշտ ծնունդներին դինելու է։ Վերջը մենք պատվիրեցինք 3 հատ բան, king crab, այդ կրաբա չէ, sushi, բա իհարկե ես sushi եմ շատ եմ սիրում ու ծննդի օրը ապա պետք է ուտեմ, եւ Caesar salad։ Okay, what's the reaction? Համոա։ Ասես լիքը բաներ եմ սովորել 14 տարի, լիքը նոր բաներ եմ, ասենք լրիվ իմ այն ժամանակ ոնց է կյանքին նայում, հիմա ոնց եմ նայում, փոխվել է, լրիվ չէ, բայց փոխվել է։ Ու սկսել եմ ավելի շատ կյանքը սիրել 100%, սկսել եմ ավելի լուրջ վերաբերվել կյանքին, այն ժամանակ քան լուրջ չէի վերաբերվում, ասում հալա կյանքը, սկսել եմ ավելի շատ մտածել իմ ապագայի մասին, իսկ այդ նորմալ է, բոլորի մոտ է հենց 14 տարեկան է, այդ տարիքն է, որ դու սկսում ես ապագայի մասին մտածես, ինչ անելու բանում։ Ես համ ուրախ եմ, որ մեծանում եմ, համ ես շատ տխուր եմ, դեռ ինչքան մեծանում եմ, այդքան շատ են ավելանում պարտականություններս, ու դա համ լավ է, համ վատ է։ Այսա 5 տարուց 20 տարեկան արդեն կոլեջ, լիետ ամեն ինչը, այդ շատ հավես է, բայց վայել շատ տխուր է, որտեղ դու միշտ ուզում ես այս թինեյջեր լինես, քո ծնողների հետ ապրես, լավ կյանքը վայելես, գումար չաշխատես, ծնողների հաշիվ տալես, կարծես, բայց շատ ուրախ եմ, որ համ մեծանում եմ, ուսես լիքը նոր բաներ եմ սովորում, ու շնորհակալ եմ ամեն ինչի համար, ինչ որ ունեմ, ու վստահ եմ ձեր լավ, շատ երկար լավ կյանքային սպաս։ Հետո ինձ տորտիկ բերեցին, որ այդ ռեստորանը նվեր անում այն մարդկանց, ովքեր իրենց ունեն ու տորտիկա բերում, ես այդ տորտիկը կծեցի, էլի երազանք պահեցի, ու ինչպես միշտ Էվան պետքա, Էվան չէր լինի, թե ինչ-որ մի ապուշություն շաներ, ես այս տորտիկը պահում եմ, այդ տորտիկը ընկնում է գետնին։ Բայց դու ոչ մի դրանից չնեղվես։ Happy birthday to me again,
Մերսի Սոմենչի անկեղծ մերսի Եվա ես քեզ շատ սիրում եմ Աստված ինձ օրհնել այ քեզ նո Աստված ինձ ես քեզ գրել եմ այդ ամեն ինչը բայց էլի եմ ասում Ես հիանում եմ քեզ նո քո գեղեցկությամբ ամեն օր Աստված ինձ քեզ նվիրել է ու կողքին եմ ես քեզ Մերսի որ դու նենց ես ոնց որ դու կաս, մերսի որ դու ես, մերսի որ դու մանեն ես, դու գվել ես շատ շնորհակալ եմ, դուք երկուսն էլ շատ եք օգնել։ Ու հուսով եմ, ես վստահ եմ քեզ միջև կյանքից վերջ քո ընկերություն եմ անել, այդ արդեն ոչ մեկ չի կարա ուրիշ դեպ բացատրի ու ասի, դու էլ պարտադիր քուրն ես միշտ իմ կողքից ելել, դաժե թե ես չուզեի, բայց ես շատ եմ ուզում։ Ես մի անգամ հենց դառնամ, ասենք չգիտեմ 40 տարեկան, ես նույն ծնունդը կրկնելու եմ, որ մեր մոտ էս դեժա վու լինի։ Ես գիտեմ, որ ես այսօրը շատ եմ կարոտել, ու չեմ ուզում այսօրը բրցնի։ Սարապես չեմ ուզում։ It's a all-nighter։ Yes! Դե ինչա պետք է երջանկության համար քո սիրած տեղը, որը օվկիանոսն է, քո սիրած մարդիկ քո հետ, քո սիրած ուտելիքը, ու շատ լավ մամա, պապա, ու շատ լավ ջիջի թրիքսիկներ, որ միշտ լավ բաներ են գրում ու ինձ ոգևորում են։ Perfect day, հավորից հարուր, հավորից բարձր։ Քանի մենք Ամերիկայում ենք ապրում ու Ամերիկան մի օր հետա, Էվան ստեղի մայիսի 6-ին ա ծնվել, ընդեղի մայիսի 7-ին։ Ուրեմն երբ Չէ, ես ստեղի մայիսի 6-ին ա ծնվել, ընդեղի մայիսի 7-ին։ Էվա չես հասկանում, չեմ ասում, երբ որ ստե մայիսի 6-ն էր, Հայաստանում Էվան արդեն ծնվել էր, որտեվ Հայաստանում այդ ժամանակ մայիսի 7-ն էր։ Այդ պատճառով մի օր շուտ մաման Էվային սուրպրիզ արեց, մենք գնացել էինք ֆոտոշուտի, այդ ֆոտոշուտի ժամանակ ցենց սիրուն սրտիկով տորտիկ էր ու Դուբայ չոկլետ էր։ Գիտեք, ես մեկը պետք է ասեմ, այդ տորտիկը բերում ասում եմ, ոչ սիրուն տորտիկ 100% համով է, մեկ էլ ֆոտոսեսիոն ենք անում, ինձ նկարում են, մեկ էլ սկացում եմ այդ տորտիկը ու սկորում եմ Դուբայ չոկլետ։ Այդ ֆոտոսեսիան ես ընդհանրապես տեղակ չէի, որ իմ ծնունդի հետ կապված է լինելու, ուղղակի մաման ասաց հագնվենք գնում եք ֆոտոսեսիա, ես ասացի օքեյ, այդպես մեկը նկարում ենք ու պապան ջենտլմենի պես ծաղիկներով տորտիկով մտնում է, դա մոտ դեժա վու էր, որովհետև երբ ես 13 տարեկան էի դառնում, նույն տենց ուղղակի մի քիչ ավելի ճոխ, պապան մտավ, էլ ինձ ծաղիկներ տվեց, ու տենց իմա լրիվ դեժա վու էր։ Իմ աղջիկ, իմ Էվա, դու դարձար այսօր 15 տարեկան։ Դու գիտես թե որքան ենք մենք քեզ սիրում։ Դու իմ երազանքի աղջիկն ես ու դու հենց այնպեսին ես, ինչպեսին որ ես քեզ պատկերացնում էի։ Ամեն օր աղոթքով ես ասում եմ դիմում, որ քո շպիտը միշտ լինի այդպես վառ, արևոտ։ Երբ որ ես հենց աչքերս փակում եմ ու պատկերացնում եմ քեզ, դու ինձ համար նման ես Անդրևից հետո այն առաջին արևի շողին։ Ես նաև չգիտես ինչի հավատում եմ, որ դու հատուկ միսիայի համար ես ծնված, որովհետև դու բոլորից տարբերվում ես։ Սիրում եմ քեզ այսօր, վաղը եւ ավետյան։ Ոստուր ինքդ քեզ, որ դու կլինես ամենաերջանիկ մարդը, ինձ պետք չի, մամային պետք չի խոսք տաս, ինքդ քեզ խոսք տու։ Happy birthday, Evals։ Սիրում եմ, անսահման։ Այնքան շատ եք ինձ շնորհավորել։ Ես բոլորը կարդացել եմ, բոլորը լայքել եմ, բոլորին պատասխանել եմ, եթե դու կոնկրետ ինձ եք գրել։ Ու մերսի շատ, որովհետև ես անկեղծ չի սպասում, որ այսքան մարդ կշնորհավորի ինձ։ Շարունակեք լայքեր, կոմենտներ գրել, քանի որ հիշ ասեմ, այդ ամեն ինչն է մեզ ոգևորում, որ ավելի շատ նկարենք ու ավելի լավ նկարենք։ Սիրում ենք շատ շնորհակալ ենք ձեզ, որ կակում եք կողքին եք, պաչիկներ, հաջող բոլորին։ Հիմա ես 15 տարեկան եմ, դու էլ 13։